մենք հասկանում ենք, որ այս եղած ստատուս քվոյի պարագայում, եղած իրավիճակի պարագայում երկրում փոփոխություններ չեն լինելու։ Իսկ մեր հասարակության մեծ մասը սպասում է փոփոխությունների։ Դրա համար մենք առաջարկել ենք, որ մենք պատրաստ ենք ստանձնել ինչ որ պատասխանատվություն Հայաստանում փոփոխություններ բերելու առաջամարտիկը լինել։ Ինչ վերաբերում է 26 թվականին, իրենց շատ պետական պաշտոնյաներ հայտարարում էին, որ իրենք հաղթել են Սամվել Կարապետյանին տարբեր ինտերպրետացիաներով։ Հարգելիներս, մեր ձևով շարժումը չի ունեցել թեկնածու, իրենք չեն հաղթել Սամվել Կարապետյանին, թող չուրախանան կամ չուզենան հաղթանակը կպցնեն։ Սա երկրում եղած, այս պահին եղած քաղաքական ստատուս քվոյի պարագայում առաջացած ընտրություններ են։ Եվ վերջում մի բան կուզեմ ասեմ, դուք նկատեցիք ինչ ուրախ էին իրենք, որովհետև իրենք արդեն ոնց որ հիասթափ հույս չունեին, որ իրենք կարող էին միտեղ հաղթեին ու այնքան էին ուրախացել, որ միտեղ վերջապես միտեղ հաղթել են։ Բայց իրենք ընդամենը մի տեղ են դեռ հաղթել։ Արխային։ Պետք է աշխատենք։ Շնորհակալ եմ։